Բարև ձեզ, բարեկամներ, ես ուրախ եմ ողջունելու մեր բոլոր հեռուստադիտողներին, բոլոր նրանց, ովքեր սովորաբար այժմին մեզ հետ են և դիտում են Բաց TV-ի Բաց օրը ծրագիրը։ Իդեպ այսօր մեր տաղավարում կրկին հյուրընկալել ենք նախկին հանցագործ ռեժիմի թիվ մեկ քաղ բանտարկյալին, հրապարակախոս Արկադի Վարդանյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք ձեզ գում ազատության մեջ։ Շատ լավ։ Պատրաստ եք հերթական բաց ու թափանցիկ զրույցին։ Իհարկե, միշտ պատրաստ եմ։ Ես ուզում եմ, որ մեր զրույցը սկսենք վերջին օրերի սահմանադրական դատարանում բարձրացված աղմուկի մասին խոսելով։ Սպասում եք նման զարգացումներին։ Դե գիտեք ինչ, նախ սկսենք դրանից, որ սահմանադրական դատարան մենք երբևիցե չենք ունեցել։ Ամբողջ այսպես կոչված մեր անկախության տարիներին մենք երբեք սահմանադրական դատարան չենք ունեցել։ Այդ բավականին այսպես հնչեղ անվանումը, սահմանադրական դատարան, ընդամենը շիրմա էր։ Մի կառույցի, որի մասնակիցները, խամաճիկները, հլու հնազանդ կատարում էին հանցավոր իշխանությունների ապօրինի որոշումները և պատրաստի դակում էին արդեն իրենց հրամցված բոլոր ապօրինի որոշումները, այդ թվում նաև կեղծված ընտրությունները, այդ թվում նաև այլ տեսակի մայմունություններ եւ այլն։ Այնպես որ մենք սահմանադրական դատարան որպես այսպիսին չենք ունեցել եւ մինչեւ հիմա չունենք։ Բացի այդ, պետք է ասեմ, որ այսօրվա սահմանադրական դատարանի կազմը ամբողջապես բացառությամբ Վահե Գրիգորյանի վաղուց արդեն պետք է հայտնվեր մեղադրյալի աթոռին և ընդհանրապես ճաղերի հետևում, որովհետև ամենաանպագորգոր հակասահմանադրական գործողությունը, որը իրականացվել է այս տարիներին, դա 98 թվականի նախագահական ընտրություններն էր, որոնք այսօրվա իրեն քաղ բանդարկյալ կոչող ոմն Ռոբերտ Քոչարյանը կեղծել էր ամենագրեհիկ, ամենացինիկ ձևով։ Եվ հենց այն ժամանակ սահմանադրական դատարանը պետք է բարձրաձայներ, պետք է խոսեր, պետք է ապացուցեր, որ ինքը իրոք սահմանադրական դատարան է, իրոք բարձրագույն դատական ազյան է։ Եվ այդ դեպքում արդեն, ինչպես Ռոբերտ Քոչարյանը, այնպես բոլոր այն խամաճիկները, ովքեր կատարել են այդ բոլոր կեղծիկները, տարատեսակ իրեն ինչ-որ տեղեկանքներ տրամադրելով եւ այլն, եւ վերջում էլ արդեն ձայները հաշվարկելիս, ուրեմն կոպտագույն խախտումներ կատարելով, նրանք բոլորը պետք է հայտնված լինեին ճաղերի հետևում, եւ մենք այսօր չենք ունենա այն ահավոր իրավիճակը, որն ունենք։ Չնայած իհարկե պետք է ասեմ, որ առաջին նախագահի ժամանակաշրջանն էր, ինչպես եւ առաջին նախագահը, ինչպես ասում են, իմ աչքի լույսը չէր, որովհետև ամեն ինչ նախապատրաստվել էր հենց այդպիսի զարգացումների համար, եւ 98 թվականից ի վեր մենք ունենք հակասահմանադրական իրավիճակ, որի վերաբերյալ սահմանադրական դատարանը որևէ արձագանք չի բարձրաձայնել։ Այնպես որ այն, ինչ տեղի ունեցավ այդ ձեր նշված օրը, ես ընկալում եմ ուղղակի, գիտեք ինչ, որպես սահմանադրական դատարանի ինքնասպանության օրը։ Ես շատ ուշադիր հետևել եմ այն պահին, երբ նրանք հայտնվեցին այդ Թատերաբեմում և Հրայր Թովմասյանը սկսեց ընթերցել իրենց ընդունած իբրև թե որոշումը, առաջին անգամ ուղղակի ես փորձում էի հասկանալ այդ տեքստի բովանդակությունը, բայց հետո երբ որ տեսա, որ դա ընդամենը հերթական դեմագոգիան է, երկրորդ և երրորդ անգամ ավելի ուշադիր ես հետևում էի այս մարդկանց, եթե իհարկե սրանց կարելի է մարդ համարել, այս մարդկանց դեմքի արտահայտությունների, ժեստիկուլյացիային և մասնավորապես Հրայր Թովմասյանի պահվածքին։ Գիտեք ինչ, եթե մեկ անգամ ևս դուք դիտեք այդ կադրերը, դուք կտեսնեք, որ նա այդ կարճ իր ճառը արտասանելիս մի քանի անգամ ուղղակի շնչակտուր էր լինում։ Եվ այնպիսի տպավորություն էր, որ ինքը նմանեցնում է մի ձկան, ով հայտնվել է ափին և չի կարողանում, անընդհատ բերանը բացում փակում է և կոկորդում կուտակված է այդ ահու սարսափը,
ակնհայտ էր։ Եվ դա հասկանալի է, իհարկե, իսկ մնացած բոլորի տեսքը ես այսպես կնկարագրեի։ Գիտեք, երբ որ մահվան դատապարտված, կախաղանի դատապարտված մարդկանց դուրս են բերում էշաֆոտ, այն մոտավորապես նման տեսք ունեն իրենք։ Շատ լավ հասկանում են, բոլորը գիտակցում են, որովհետև ինչպես էլ որ մենք վերաբերում ենք դրանց որպես մարդկային էակներ, բայց եւ այնպես նրանք պրոֆեսիոնալ իրավաբաններ են եւ շատ լավ հասկանում են, թե ինչ է նշանակում իրենց արարքը, որ դրանով իսկ իրենք իրենց դատապարտեցին փաստորեն։ Եվ շատ շուտով դա արդեն բոլորը կհասկանան։ Այնպես որ համալրական դատարանի այդ որոշումը կոպեկ անգամ չարժի։ Եվ փոխանակ Քոչարյանին ինչ որ օգնություն մատուցելը ընդհակառակը ավելի բարձրացրել է այդ հանցագործի վիճակը։ Այո, գիտեք, բայց հետարքին է նաև հայկական երկաթուղի հետ կապված զարգացումները վերջին շրջան։ Իհայտ են գալիս նոր փաստեր, կոռուպցիոն, սարսափելի ձեր հետ ունեցած երկու շաբաթ առաջվա մեր զրույցից հետո մեզ շատ մարդիկ են զանգահարել եւ ասում են լավ, այս փաստերը իհայտ գալուց հետո պատասխանատվություն կրելու են մեղավորները։ Գիտեք ինչ, այդ հարցը պետք է ուղղել իշխանության համապատասխան ուղակներին, ովքեր որ զբաղվում են այդ հարցերով։ Բայց ես պետք է ասեմ, որ վերջին օրերի ընթացքում նշանակալի ինչ-որ իրադարձություններ են տեղի ունեցել, մասնավորապես ուրեմն քնչական կոմիտեի կազմում փոփոխություններ են տեղի ունեցել եւ այդ թվում նաեւ հրաժարական է տվել այն անձը, ով ամիջականորեն պատասխանատու է երկաթուղու հետ կապված այդ ուրեմն հետաքննության հարցերին եւ այլն։ Սա նշանակում է, որ հավանաբար սելը տեղից շարժվում է կամ ուզում է շարժվել, որովհետեւ երկար գծի ոլորտում տեղի ունեցած խայտառակ զարգացումները ուղղակի հնարավոր չէ նորմալ ընկալել եւ որևէ տրամաբանության մեջ դրանք չեն տեղավորվում։ Իմիջանալով ասեմ ձեզ, նրանք էլ ձեռքները ծալած չեն նստում եւ ինչպես ժողովուրդն է ասում, մուկ տշելով չեն զբաղված։ Օրինակ երեկ երեկոյան առաջին հանրայինի ալիքով ցուցադրվեց մի բավականին այսպես ծավալուն վավերագրական կինոնկար, որտեղ ուղղակի գովաբանվում էր ամբողջ այդ տարիների ընթացքում Հարավկովկասյան երկաթգծի վարչության սխրանքները, նրանց ներդրումները, նրանց քրտնաջան աշխատանքը եւ այլն, եւ այսպես շարունակ։ Եվ սա վկայում է այն մասին, որ մարդիկ արդեն այն առնետները, ովքեր որ դաժանաբար ուղղակի այս տարիների ընթացքում ոչնչացրել են մեր երկիր, մեր երկաթգիծը, Հայաստանի երկաթգիծը, նրանք արդեն բավականին մտահոգված են եւ նմանատիպ գովազդի են դիմում, որպեսզի մեղմացնեն իրենց սպասվելիք ուրեմն վճիռները։ Բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ իշխանությունները պետք է ավելի հստակ, ավելի վճռական գործեն եւ ինչպես ասում են, ոտները կաղճկցեն, հերիք եղավ արդեն, այնքան պետք է սպասեն, մինչեւ այդ հանցագործների մի մասը կփախչի Ռուսաստան, այն մյուս մասը կհասցնի գողացածը ինչ որ տեղ ադրել տարբեր կղզիներում, օֆշորներում եւ այլն։ Սրանց ձեռքից հարկավոր է բռնել եւ արդեն այդ ձեռքից բռնելու շատ-շատ փաստերու հանգամանքներ հայտնաբերված են եւ հասկանալի չէ, թե ինչու են հապաղում։ Այնպես որ ձեր տված հարցը ավելի ճիշտ կլինի ուղղել իշխանության համապատասխան օղակներին եւ թող իրենք հոդաբաշխ պատասխան տան այդ հարցին։ Ինչու՞մն է բանը, ինչու են հապաղում։ Եթե ասեմ, որ աստիճանաբար այսպես ջրի երես են դուրս գալիս կոռուպցիոն, այնպիսի սարսափելի երևույթներ, որ անգամ մտածելը զարհուրել է։ Գիտեք ինչ, այդ կոռուպցիոն բառը ընդհանրապես բնութագրում է մեր ամբողջ մեր կյանքի ամբողջ բնությունը, թող տավտոլոգիա դա չթվա, բայց մենք այնքան խորն ենք խճճված այդ կոռուպցիոն դրսևորումների եւ ընդհանրապես կոռուպցիայի մեջ, որ ուղղակի սա հնարավոր չէ նկարագրել, նորմալ բարերով հնարավոր չէ նկարագրել։ Եվ այստեղ նույնպես ես տեսնում եմ, որ ինչ որ դրական հերանեկար սկսում է երևալ,
որքան ես հասկացա, իշխանությունը նպատակաուղված է ստեղծել հատուկ կոմիտե, կոռուպցիայի դեմ պայքարի հատուկ կոմիտե, եւ ես հուսով եմ, որ այդ կոմիտեն կգլխավորի նորմալ անձնավորություն, արժանապատիվ եւ հեղինակավոր եւ անշահախնդիր եւ ազնիվ, եւ այդ կոմիտեն կսկսի վերջապես գործելը եւ ոչ թե տունտունիկ խաղալ այդ կոռուպցիոներների հետ, որտեղ վաղուց արդեն շատ մի քանի տասնյակ, եթե ոչ հարյուրավոր թալանչիներ, թարտաբիթիներ եւ փայտոջիլներ եւ ուրեմն տարականներ վաղուց արդեն պետք է նստած լինեին, որովհետեւ այս աստիճան մեր փոքրիկ երկիրը թալանել, սա ուղղակի առանձնահատուկ վարպետություն էր պահանջում, եւ առաջին հերթին ոչ այնքան վարպետություն, որքան ցինիզմ եւ սրիկայություն։ Եվ այդ ամենի մասին մեր ժողովուրդը շատ լավ գիտի, բոլորին ճանաչում ենք հաթաթ, բոլոր մականունավորներին, բոլոր առնետներին, մկնիկներին եւ այլոց։ Եվ հույս է ներշնչում նաեւ այս վերջերս արած ուրեմն կառավարության ղեկավարի հայտարարությունը, որտեղ հետեւյալ նախադասությունը հնչեց, որ ոչ մի մուկ, ոչ մի ձուկ չի պլստալու։ Հուսով ունենք, որ չեն պլստա, բայց առայժմ եւ մկները եւ ձկները իրենց համար հանգիստ վայելում են իրենց գողացածը, եւ դրա հետ միասին նաեւ վայրահաճում են։ Շատ մեղ մեկ ասում գողացածը, լապածը, տալանածը, կեղեքածը։ Պարոն Վարդանյան, իհարկե մենք չենք կարող անտեսել ամուսնարին առնչվող խնդիրները, բայց ես ճիշտ ասած ուրախանում եմ, որ դուք ներքուստ հավատում եք, որ այդ ահավոր երևույթը ամուսնարի շահագործման տեղի չի ունենա այնուամենայնիվ։ Չէ, իհարկե, ես հաստատապես համոզված եմ, որ տեղի չի ունենա, որովհետև մեր երկրի բնության պայմաններում ընդհանրապես հանքի շահագործմամբ զբաղվելը դա հանցագործություն է, ուղղակի հանցագործություն։ Ես մեկ անգամ այսպիսի մի համեմատություն բերեցի, եթե հիշում եք, կարծեմ անցյալ մեր հանդիպման ժամանակ, որ օրինակ Շվեյցարիայի նման, հա, զարգացած, առաջադեմ, հարուստ պետությունը երբեք այդ պետության որևէ քաղաքական գործչի կամ ղեկավարի մտքով անգամ չի անցնի բնությանը գոնե 1 կոպեկի վնաս պատճառել, անկախ նրանից, թե ինչպիսի շահույթներ կարելի է ստանալ, ասենք թե անտառ ոչնչացնելով, սարեր ոչնչացնելով եւ այլն։ Սարը դա մեր տարածքն է, սարի ամբողջ տարածքը դա մեր երկրի տարածքն է, այսինքն սարը ոչնչացնելով մենք ոչնչացնում ենք մեր տարածքը։ Այ փիլիսոփայորեն, եթե մոտենանք այդ հարցին, այսպիսի մի հարց է առաջանում, չէ՞։ Եվ բացի ամեն ինչից, գիտեք ինչ, ստորգետնյա ջրերը աղտոտվելու են անկախ որևէ հանգամանքներից, քանի հետազոտություն, քանի օրինակ մասնագիտական այսպես կարծիքներ, բան որ չհնչեն, միևնույնն է, նույնիսկ մասնագետ չլինելով ես կարող եմ ասել ամենայն համոզվածությամբ, որ ստորգետնյա ջրերը անպայման աղտոտվելու են, իսկ դա նշանակում է, որ աղտոտվելու են նաև առանց այն էլ աղտոտված Սևանը, եւ շատ մեծ վնաս է լինելու նաև մեր Արարատյան դաշտավայրին եւ ընդհանրապես մեր բնությանը ամբողջապես, այնպես որ այդ հանքարդյունաբերության մասին խոսակցությունները ընդհանրապես հարկավոր է վերջացնել, կետ դնել, վերջակետ, եւ հրաժարվել տնտեսության այդ ուրեմն ասպարեզից ընդհանրապես։ Դուք տեղեկ եք, որ այս օրերին Հայաստանում է գտնվում Անգլիայի բնակիչ Սթիվեն Նյուտոնը, խոսքը աշխարհահռչակ գիտնականի մասին չէ, թե չէ, որոշ մարդիկ կարող այսպես մտքերով գնա, այլ այն Նյուտոնի, ով ժամանակին բախտ է ունեցել ներկա գտնվելու Պողոս Պողոսյանի սպանությանը եւ ներկայացրել է ցուցմունք, դատախազություն, որ ինքը տեսել է, գիտի։ Եվ ինչ եք կարծում, այն ժամանակ այդ Աղվանա Հոսեփյանական դատաիրավական համակարգը, այդ վայրենիների, այդ անօրինականների, բնական է, ընթացք չի տվել նրա վկայությանը։ Եվ գիտեք ինչ են պատճառաբանել,
Սարսափելի է մտածելը։ Սիրի բարեկամներ, պատկերացնում եք, ասել են, որ դա մենք չենք կարող անդրադառնալ, քանի որ այդ վկան Անգլիայի քաղաքացին տվել է անգլերեն։ Պատկերացնում եք, սա պարզապես ոնց որ ձեռարկուցի լինի։ Դու լսեք դուք, նախկին տականքներ, բա ինչ լեզվով պետք է գրեր անգլիացին ձեզ համար։ Եվ այսօր այդ մարդը նորից այստեղ է։ Հիմա այդ կենացները պիտի քաղցրանան։ Պետք է պատասխան տան այն ոչիլները, այն ճիզվիտները, այն տականքները, որոնք սպանեցին Պողոս Պողոսյանին։ Հիշում եք այդ պատմությունը։ Այդ տականքներից ամենագլխավորը, եթե հիշում եք, ուրեմն կկու մականունով մի ուրեմն անասուն էր, ում ուրեմն հարվածներից փաստացի Պողոս Պողոսյանը մահացել է։ Հենց այնտեղ Պապլավոկի զուգարանում, սրճարանում չէ, տարել են զուգարան։ Այսինքն վարվել են այնպես, ինչպես կվարվելին ինչ-որ մի անտերշան հետ։ Այն դեպքում, երբ Պողոս Պողոսյանը ազգային ազատագրական պայքարի ամիջական մասնակից է եղել, նայել է արուն թափել, ուրեմն մեր Ղարաբաղի հայրենակիցների պայքարում։ Եվ նման դաժան վերաբերմունքը, նման անասնական վերաբերմունքը, իհարկե այն ժամանակ շատերին վրձովեցրեց, բայց նաև հիշեմ մեկ այլ դրվակ, գիտեք ինչ, այդ կկուն ոչ մի րոպե, մեղադրյալի աթոռին նույնիսկ չի նստել, Դե ում օրոք։ Դատավարության ում օրոք։ Հանցագործ ռեժիմի օրոք։ Դատախազնել ով էր, հիշում եք։ Հա, հիմա կարևոր չի, դատախազները, դատավորները այն ժամանակվա բոլորներ հանցագործներ էին, եւ նա ուրեմն դատապարտվեց ընդամենը 3 տարի պայմանական, դուք պատկերացնում եք, մարդուն գազանաբար սպանելու համար ընդամենը 3 տարվա պայմանական իբրե ազատազրկման։ Անգլիացու վկայությանն էլ ընդհանրապես էր, որտեղ անգլերեն է գրել։ Դե հիմա անգլիացին ավելի այսպես պարկեշտ է գտնվել, քան մեր քաղաքացիների շատերը, ովքեր այն ժամանակ ուղղակի վախեցել են ցուցմունքներ տալ, վախեցել են մարդիկ։ Իսկ ավելացնեմ նաև, որ հաջորդ օրը, այդ միջադեպի հաջորդ օրը, երբ պարզվեց, որ դատարանը չի ցանկանում նայել այդ անգլացու այդ ցուցմունքը, պատճառաբանելով, թե իբրև անգլերեն է գրված, այն ժամանակվա Բրիտանիայի դեսպանը, հասկանալով, որ այդ Ստիվեն Նյուտոնի գլխին շատ մեծ վտանգ է արդեն կուտակվում, որոշեց նրան անմիջապես երկրից դուրս հանել և նա ուղարկեց Ռումինիա։ Եվ Ռումինիայում հատնվելով այդ Ստիվեն Նյուտոնը, շատ պարկեշտ անձնավորություն է երևում է, ուղղակի ես հարգանքով եմ լցված այդ մարդու նկատմամբ, նորից դիմել է ուրեմն բրիտանական դեսպանատուն և այնտեղ համապատասխան դիմում է թողել, իսկ այս անգամ գալով Հայաստան, նա առաջին հերթին այցելել է դատախազություն, ներկայացրել է իր նոր դիմումը, և այդ դիմումի հետ միասին նաև այն օրերի դիմումը, որը նա պահել է իր մոտ, պահպանել է, խնամքով պահել է, որ հասներ այս օրը։ Դե իմի տեսնենք, սրա տակից են պիցա լափողները ոնց պետք է դուրս գան, կամ այդ սահմանադրական դատարան կոչեցյալը, կամ այդ դատապաշտպանները, որոնք ձգձգում են անդադար, ձգձգում են պրոցեսը, որպեսզի իրական դատավարությունը չսկսվի մարտի 1-ի գործով, արդեն քանի ամիս է անցել։ Իրենց նպատակը միայն գիտեք ինչն է, որ ձգձգեն, խոչընդոտեն, ինչ որ խուճուճ բաներ սարքեն, դեմագոգիայով զբաղվեն, այնքան որ դատավարությունը չսկսվի, որտեղ դատավարությունը հենց սկսվեց, այնքան բաներ է բացվելու։ Պարոն Վարդանյան, եթե այս ամենին ավելացնենք նաև այն փաստը, որ ընդամենը 1 ամիս հետո լրանում է 20 տարի այն օրից, ինչ Երևանում տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ի սպանդը, որի համար այն ժամանակվա իշխանություններն ու մեղավորները դեռ պատիժ են կրել, պատկերը ամբողջական է դառնում։ Իհարկե։ Սրտակից ոնց են դուրս գալու։ Իս անմեղ գառնուկները, գայլեր ավելի շուտ գառնուկների դեմքով։ Դուք մոտավորապես նաև պատասխանեցիք այն հարցին, որը վերաբերում է այսպես կոչված հայ-ռուսական հարաբերությունների վատթարացման թեմային։ Այսինքն, երեկվա հանցավոր իշխանությունները, դուք ինչպես գիտեք լրատվամիջոցներից, անընդհատ ուրեմն մատնանշում են, որ այսօրվա իշխանությունը իր գործողություններով, իր պահվածքով
վատարացնում է հայ-ռուսական հարաբերությունները, ինչը շատ մեծ վտանգ է ներկայացնում մեր ազգային անվտանգության համար։ Եվ դա ասում են նրանք, ովքեր այդ նույն հանցավոր Պուտինյան ղեկավարության հետ թեփթեվի տված, թալանել ու այլանդակել են մեր երկիրը, բռնաբարել են մեր արժանապատվությունը, մեր ինքնիշխանությունը եւ այլն։ Սրանք են հիմա գորգորում, այսպիսի բաներ են ասում։ Բայց եւ այնպես, գիտեք ինչ, հա, դուք ճիշտ եք ասում, հոկտեմբերի 27-ի բացահայտումը մասամբ, նաեւ զգալի մասով, կախված է նաեւ մարտի 1-ի բացահայտումներից, որովհետեւ դա շղթայական է լինելու։ Եվ դրանով է բացատրվում այն հանգամանքը, որ պարոն Պուտինը շատ մտահոգված է, շատ մտահոգ է, անընդհատ ինչ որ շնորհավորական ուղերձներ է հղրում, նաև ոմանց ասելով պատրաստվում է իր Հայաստան կատարվելիք այցի ժամանակ այցելել նաև ուրեմն Քոչարյանին, իր ընկերոջը, ինչպես նա ասում է։ Էհա, հանցագործի ընկերով պետք է լինի, հանցագործ։ Իրանք երկուսն էլ հանցագործ են եւ խրված են հանցագործությունների մեջ, իսկ Պուտինը ինչով է մտահոգ, որ կբացահայտվի հոկտեմբերի 27-ը, որտեղ ես վաղուց արդեն այդ մասին ասել եմ եւ նաեւ իմ գրքում անդրադարձել եմ հատուկ առանձին հոդվածով, որ այստեղ իհարկե ոչ թե ռուսների մատը խառնա, այլ ռուսների կազմակերպածն է դա եղել։ Հենց ռուսների հատուկ ծառայությունների նախաձեռնած եւ իրականացված ոչնչագործություն է դա եղել հոկտեմբերի 27-ը, եւ դա էլ է բացվելու։ Հիմա դրա համար են այսպես շնչակտուր կաշիներից դուրս գալի ու ուզում այս Ռոբիկ Կոչեցյալին ուրեմ բանտից անեն, ինչ որ մի ձևի փախցնեն, տանեն, չգիտեմ ուր, բայց չի հաջողվի, դա չի հաջողվի։ Եվ կարծում եմ, որ իշխանության ղեկավարի վերջին հայտարարություններից մեկում այդ մասին բավականին հստակ ասվեց, բավականին հստակ ասվեց, եւ դա շատ ողջունելի է, շատ ողջունելի է։ Ես կարծում եմ, որ իրադարձությունները կզարգանան իրենց տրամաբանության համաձայն, իսկ այդ տրամաբանությունը վերջնական արդյունքի կբերի արդարությունը, ճշմարտությունը եւ արդար դատավճիռը, որևէ կասկած չկա։ Եկ ես պիտի ասեմ մեր հերոստատողներին դիմելով, որ պարոն Վարդանյանը իրոք այն մարդն է, ով իր կարծիքի վրա զգացել է նախորդ հանցագործ ռեժիմի բոլոր, ինչպես ասում են, ճնշումները, բոլոր անարդար այդ որոշումները, եւ զարմանում եմ, որ դուք այդքան հանգիստ, համբերատար տանում եք ամեն ինչ։ Ձեզ հիմա այսօր արդեն չեն ահաբեկում, որովհետեւ դրանք դեռ կենտանի են, չէ՞, ռեմանշիզմը գլուխ է բարձրացնում։ Դրանք չեն կարող ինձ ահաբեկել, ճիշտ այնպես, ինչպես ամբողջ իմ հրապարակախոսության ուրեմն պատմության ընթացքում որևէ մեկը ծպտուն անգամ չհանեց յուրաքանչյուր իմ հերթական հոդվածին պատասխանելու ռիսկ չունեցավ ոչ մեկը, որտեղ ես երբեք չեմ կեղծել, ես ասել եմ այն, ինչ տեսել եմ եւ այն, ինչ համապատասխանում է իրականությանը, այնպես որ իսկ այսօր արդեն երկրում իրավիճակ է փոխվել։ Նրանք հիմա ով են, որ ահաբեկ են, նրանք հիմա ոնց որ ժողովուրդն է ասում, մկանցակին տաշայի տվող մարդիկ են, նրանք հիմա մտածում են ինչպես իրենց կաշիները փրկեն, բայց դա հնարավոր չի, հնարավոր չի, ուղղակի, որովհետև երբեք հնարավոր չի, երբեք հնարավոր չի, ախր այնքան են լափել, այնքան են գողացել, այնքան են մարդկանց նսեմացրել, բռնաբարել, ունե զրկել, երբեմն գիտեք ինչ, այդ թեմայի շուրջ երբ որ ես մտածում եմ, ինձ մոտ երբեմն տարակուսանք է առաջանում հետևյալ հանգամանքի պատճառով, օրինակ այդ նույն Մայրապետյանը, հիշում եք, չէ՞, այո, Մայրապետյանին թույլ տվեցին, որ գնա ինչ-որ արտասահմաններում բուժվի։ Նախ չմոռանաք, որ այդ բոլոր հանցագործները հենց հայտնվում են ճաղերի հետևում, միանգամից հիվանդանում են, այն էլ այնպիսի ծանր հիվանդություններ են ձեռք բերում, որ մեր երկրում հնարավոր չէ բուժել, անպայման պետք է մեկնել արտասահման։ Արդեն քանի ամիս է անցել, այդ Մայրապետյանը բուժվում է, ինչ եղե, չբուժվեց, չբուժվեց այդ մարդը։ Եվ հիմա էլ մանվել է արդեն քանի ամիս, մանվելն ու իր այդ փաստաբան Կոչեցյալները
ինչքան են թմբկարում, որ մավելի վիճակը շատ վատ է, ինքը վատ առողջա, վատարանում է օրեցօր, հեսա ուր որա պետք է մեռնի, չգիտեմ ինչ անի, թույլ տվեք, որ նա դուրս գա, նա պետք է Ֆրանսիայում բուժվի։ Էլ որտեղ բուժվի, ինչ Ֆրանսիա, ինչ բան։ Նա Ֆրանսիայում չպետք է բուժվի, նա պետք է բուժվի մեկուսարանում։ Մեկուսարանում, իր պատիժը կրելով, նա պիտի բուժվի, եթե իհարկե կարողանա բուժվել, որտեղ սրանք անբուժելի են։ Այն հիվանդությունը, որով սրանք են բոլորն են այդ հանցագործներ են տարապում, դա անբուժելի հիվանդություն է։ Այդ հիվանդությունը կոչվում է սրիկայություն, ազգային դավաճանություն, այլանդակություն, եւ չգիտեմ, էլ ինչ զզվելի բառեր ասեք դրանց կսազի։ Ցանկացած զզվելի բառը դրանց կսազի։ Ուղղակի չեմ ուզում դիվանագիտական էթիկայից շահմաններից դուրս գալ, թե չէ այնպեսի բաներ կհնչեցնեի, որ մազերը բիզ-բիզ կկայներ։ Չնայած իրանք շատ լավ էլ գիտեն։ Ժողովուրդներն ա դուրս եկեք փողոցներում մարդկանց կանգնացրեք, հարցրեք փողոցում, սրճարանում, տաքսի վարորդներից, տեսեք ինչ հայհոյանքներ են տալի դրանց հասցեին։ Զարմանալին գիտեք որն է, որ այսքանից հետո ասեք։ Ես գիտեք ինչ կուզեի ավելացնել։ Ես շատ մեծ ոգևորություն զգացի այդ տխրահրճակ օրը, երբ մարդիկ սպասում էին դե հավաքվել էին համալրական դատարանի շուրջ, եւ մասնավորապես երբ տեսա այդ պիցա լափողների մի քանի տասնյակ այդ գյորմամիշներին, որ տեսա, որ գոռում էին Քոչարյան հերոս, թո չգիտես նախագահ, չգիտես ինչ, ես անչափ ուրախացա, գիտեք ինչու։ Որտեվ ես հասկացա, որ իմ հարազատ Երևանում այդպիսի սրիկաների քանակը չի անցնում ընդամենը մի քանի տասնյակից, չի անցնում։ 1 միլիոնանոց քաղաքի համար, այսինքն 30 կամ 40 սրիկան, դա թիվ չի, դա թիվ չի։ Եվ շատ լավ է, որ նրանք բոլորը խոսում են տեսախցիկների առաջ, խոսափողների առաջ, ինչ-որ խոսում են, էշեշ դուս են տալի։ Եվ գիտեք ինչ, իմիջալոց այդ թեմային, ուրեմն նաև ավելացնեմ հետևյալ իմ դիտարկումը, այդ օրը տարբեր լրատվամիջոցների ներկայացուցիչներ պարբերաբար մոտենում էին Սեդրակ Քոչարյանին, ուրեմն հանցագործի ավակորդուն, եւ իրեն հարցեր էին ուղում, որոնց նա պատասխանում էր շատ այսպես հանգիստ, շատ զուսպ, շատ այսպես իրեն միամի ձևացնելով, ոնց որ անմեղ մի գառնուկ լիներ, ոնց որ ինքը չէ, որ իր հոր իշխանության տարիներին հանկարծ, չգիտես այդ որ իր որակների համար, հանկարծ հայտնվեց ուրեմն աշխարհի ամենահարուստ երիտասարդ միլիոնատերների ցուցակում։ Բայց որքան էր նա ձևացնում էր, որ համեստ է, դաստիարակված է, զուսպ է եւ այլն, համենայն դեպս միևնույն է, իր յուրաքանչյուր նախադասության մեջ թույնը զգացվում էր։ Եվ դա բնական է, որովհետև նա չէ որ Գյուրզայի որդին է, ուրեմն նա պետք է թույնը անպայման դուրս հաներ։ Եվ ամեն մի իր նախադասություն, եւ մասնավորապես գիտեք ինչ ասեց։ Ասեց, որ դե հիմա արդեն զգացվում է, որ դատարանների նկատմամբ շատ մեծ ճնշում է գործադրվում, դատարանները չեն կարողանում ուրեմն անկախ իրենց գործառույթները իրականացնել, որ այդ ճնշումը շատ ահռելի է, սարսափելի է, դո չգիտես դատարանների դռներ են փակում, եսի ինչ են անում։ Բա դու մոռացել ես այդ տղակը, հոր ժամանակ ինչ էր կատարվում, քո հոր ժամանակ ինչ էր կատարվում։ Եվ կարելի է որպես օրինակ բերել այդ նույն Պողոս Պողոսյանի հետ կապված դատավարությունը, սպանության հետ կապված դատավարությունը։ Բաքու պապայի ժամանակ չէր այդ տղա, երբ որ իր այդ անասուններից մեկը ծեծելով սպանեց այդ խեշ տղային, 46-ամյա տղային, պատերազմի մասնակցին, եւ ոչ մի վարկյան չնստեց։ Բա այդ ի՞նչ դատավարություն էր, այդ ի՞նչ արդարադատություն էր։ Այդ մասին հիշիր, այդ տղա, ու մոռացի այդ կուտի, հիմար դուս տալը վերջ դուր։ Դե, պարոն Վարդանյան, իհարկե արդարությունը ուշ թե շուտ հաղթանակում է, և հուսանք, որ ամեն ինչ այդպես էլ կլինի, բայց մի խնդրանք ձեզ, եթե այս անգամ էլ մեր դատախազությունը ընթացք չտա այդ անգլիացի Նյուտոնի, Սթիվեն Նյուտոնի ներկայացրած վկայությանը, քանի որ նորից անգլերեն է գրել, չգիտես ինչու, փորձեք թարգմանել ինքներդ, ոչ թե այնտեղ տեղածնել։ Ես կարծում եմ, որ շատ լավ հասկանալով, որ դա կարող է բավականին այսպես
հնչեղ միջազգային սկանդալ առաջացնել, ես չեմ կարծում, որ դատախազությունը ընթացք չի տա։ Անկախ նրանից, այդ անգլացին կգար, թե չէր գա, մեկ ուրիշ մարդ կգար, մեկ ֆրանսիացի կգար, ճապոնացի կգար, կամ չգիտես ով կգար, ով որ ականատես էր այդ գազանաբար սպանությանը։ Միևնույնն է, ինչպես ռուսներն են ասում, շիլով միշկեն յուտայիշ, մեկա այդ բիզը դուս էր գալու, չէ, այդ մեշոկից, մեկա պետք է ծայրը բռնեին և բացեին այդ գործը, այդ խայտառակ գործը։ Լավ, պարոն Վարդանյան, ես ձեզ ուզում եմ շնորհակալություն ասել, որտեղ մեր ժամանակը սպառվել է։ Շատ աննկատ անցավ։ Այո, շատ աննկատ է անցնում ես հատկացած կես ժամը, բայց արդեն մոտ 35 րոպե եթերում ենք։ Հաջորդ շաբաթ շարունակելու ենք մեր զրույցը։ Մեծ պատրաստակամությամբ։ Եվ իհարկե ուրախ եմ, որ դուք բաց TV-ի այսպես ամենաբաց բարեկամներից մեկն եք։ Ես նույնպես։ Շնորհակալություն։ Դե, շնորհակալություն ձեզանից։ Սերի բարեկամներ, այսօր մենք մեր տաղավարում հյուրընկալել ենք, ինչպես արդեն ասացի, նախորդ հանցագործ ռեժիմի թիվ մեկ քաղբանտարկյալին, հրապարակախոս Արկադի Վարդանյանին։ Այսօր այսքանը, ցտեսություն։